Բարի երեկո, հարգելի հեռուստատիտողներ, Երկիր մեդիայի եթերում երկրի հարցի հերթական թողարկումն է։ Վերջին օրերին Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի շուրջ տարբեր կողմերից մի քանի ուշագրավ հայտարարություններ հնչեցին։ Առավելապես քննարկվեց Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի բանակցային գործընթացի տրամաբանությունից ակնհայտորեն կտրված մի միտք, որ նա ձևակերպել էր ռուսաստանյան հեռուստաընկերություններից մեկի հարցինի պատասխան։ Մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը շտապեց հակադարձել, նշելով, որ Ալիևը փորձում է ոտքից գլուխ շրջել բանակցային գործընթացի ամբողջ տրամաբանությունը։ Մի քանի օր անց էլ տարածաշրջանում, այդ թվում Լեռնային Ղարաբաղում, սպասում ենք ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահներին։ Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացի ներկա փուլի իրողությունների շուրջ այսօր կխոսենք փոխարտ գործնախարար Շավարժ Քոչարյանի հետ։ Շավարժ Քոչարյանը ծնվել է 1948 թվականին Երևանում, ավարտել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը, Մոսկվայի գենետիկայի համամիութենական գիտահետազոտական ինստիտուտի ասպիրանտուրան, կենսաբանական գիտությունների թեկնածու է, դոցենտ։ 1971-90 թվականներին զբաղվել է գիտական գործունեությամբ, 1992-93 թվականներին եղել է ԱԺՄ վարչության նախագահը, 2001 թվականից ազգային ժողովրդավարական կուսակցության նախագահն է, 1990-95 թվականներին եղել է Գերագույն խորհրդի 2007-ին ազգային ժողովի պատգամավոր, 2008 թվականից արտաքին գործերի նախարարի տեղակալ է, ունի արտակարգ և լիազոր դեսպանի դիվանագիտական աստիճան։ Բարի երեկո, պարոն Քոչարյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ակնհայտորեն բանակցային գործընթացի տրամաբանությունից կտրված մի ձևակերպում ինքնավար հանրապետության կարգավիճակ Ադրբեջանի ներսում։ Սա կարծես թե նոր քարոշչական թեզ է, վերջին տարիներին Ալիևը նման ձևակերպում չէր արել։ Գիտեք, ընդհանուր առմամբ բոլոր Ալիևի հայտարարությունները ընդհանրապես ադրբեջանական կողմի իհարկե հակադիր են այն փաստաթղթին, այն բանակցություններին, որոնք տեղի ունենում իրականում։ Բայց մյուս կողմից և այդ հայտարարությունը և վերջի իրադարձությունները, առավել ևս ապրիլյան պատերազմը, այդ բոլորը ցույց տվեցին, որ իրականում ադրբեջանական կողմը այն ինչ որ ակնհայտ էր հայկական կողմերի համար, հիմա նաև դառնում է ակնհայտ բոլորի համար։ Ամբողջ բանակցային գործընթացը ընդամենը օգտագործում է որպես քող, որպեսզի այդ ընթացքում փորձի իր ռազմական ներուժը ավելացնի, իր պատկերացմամբ, որ այդ ժամանակ աշխատում է ի վնաս Հայաստանի հայկական կողմերի, որովհետև իրեն թվում էր, որ այն շրջափակումը, որ իրենք իրականացնում են, գնալով թուլացնում է Հայաստանը, Հայաստանի տնտեսությունը, և հնարավոր է բլիցկրիգով հարցը լուծել, ինչ են փորձեց անել ապրիլին։ Այսինքն, մի բան արդեն բոլորի համար ակնհայտ է, որ բուն բանակցային գործընթացում Ադրբեջանը որևէ ցանկություն չունի առաջընթացի, և դրա ես կասեի լակմուսային թուղթը, որը ցույց կտա, որ ինքը իրոք ցանկանում է բանակցություններ, կլինի այն հանգամանքը, որ ինքը չխոչընդոտի, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը որպես լիիրավ բանակցային կողմ մասնակցի բանակցությունների սեղանին, որովհետև երբ որ Բաքվին պետք է իրոք ունենալ որևէ արդյունք, նա ոչ թե ձևացնում է, որ որպես այդպիսին Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն սուբյեկտ չկա, այլ ուղղակի բանակցում է, ինչը տեղի ունեցավ 93-ի վերջերին, 94 թվականի սկզբին, և դա ստեղծեց… Այո, Հեյդարալիևի ստորագրությունն էլ կա այդ փաստաթղթում։ Եվ դա պառարթող ստեղծեց, որպեսզի կնքվեր այն անժամկետ զինադադարը, որը գործում էր մինչև ապրիլ, և նորից վերականգնվեց այդ անհաջող Ադրբեջանի կողմից ապրիլյան արկածախնդրությունից հետո։ Պարոն Քոչարյան, Ալիևը մի կողմից կարծես թե փորձում է փուլային տարբերակ առաջ քաշել, մի բան, որը միջնորդները դրա մասին չեն խոսում, այսինքն ասում է այսպես կոչված տարածքների վերադարձ, հետո նոր կմտածենք Ղարաբաղին Ադրբեջանի ներսում ինքնավար հանրապետության կարգավիճակի շուրջ, և ավելին ասում է, սա միջնորդների առաջարկներից է բխում։ Այսինքն, սա ինչ է, ակնհայտ կեղծիք է, միջնորդներն էլ կարծես չեն արձագանքել։ Ակնհայտ ինչու, հենց երեկ էր, եթե չեմ սխալվում, Պոպովի հայտարարությունը, Ռուսաստանի ուրեմն բանը համանախագահ ռուսական կողմի ուղղակի բացահայտ ասեց, որ կա փաթեթ, որ համալիր լուծում է սա, այո, որ խնդիր համալիր է, որը իր մեջ ներառում է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կարգավիճակի խնդիրը, և որևէ հարցի առանձնացում անընդունելի է, այսինքն դա ընդամենը երեք հայտարարեց Պոպովը։ Իրականում նույնիսկ այն մարդու համար, ով տեղյակ չի բանակցային գործընթացից, բավական է կարդալ այն հայտարարությունները, որոնք արել են միջնորդ երկրների համանախագահ երկրների նախագահները,
որտեղ շատ հստակ ասվում է. Ակվիլա, Մուսկոկա եւ այլն։ Այո, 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 դու ես երեկել այդնն է հայտարարից Պապովը։ Այնպես որ դա արդեն նոր չի, դա արդեն բոլորին հոգնեցրել է։ Պարոն Քոչյան, երբ Օրլիքը այս ամսվա սկզբին ասում էր միջազգային կարգավիճակ տարածքների վերադարձի դիմաց, բացառվում է որևէ կերպ, որ այդ միջազգային կարգավիճակը լինի Ալիևի պատկերացրած անկախ հանրապետության կարգավիճակ։ Ինչ կա միջազգային իրավունք, որը շատ հստակ ասում է, երբ որ խոսքը գնում է նրա մասին, որ ինքնորոշման իրավունքի իման վրա պետք է կարգավորվի խնդիրը, ապա մենք շատ լավ գիտենք, ինչ է ինքնորոշման իրավունքը։ Մասնավորապես նույն Հեսնիկյանի եզրափակիչ ակտը շատ հստակ փիսում է. ցանկացած ժողովուրդ, ցանկացած պահի, այսինքն երբ եւ ինչպես ինքը կցանկանա, ինքնուրույն, առանց արտաքին միջամտության որոշում է իր կարգավիճակը։ Այսինքն դա է միջազգային իրավունքը, ինչ որ խոսում է Ալիևը, կտրված է միջազգային իրավունքից եւ բանակցային գործընթացից եւ նույնիսկ պատմությունից։ Իր այդ վերջին հայտնի հեռուստահարցազրույցում Ալիևը բավական կոշտ խոսեց արևմուտքի հասցեին, հերթական անգամ մեղադրեց քերին իր այն հայտարարության համար, որ նա ասում էր դերևս հերու են կողմերը Ղարաբաղյան հակամարտության վերջնական կարգավորումից։ Սա ինչ է, արևմուտքին նաև շանտաժի ենթարկելու փորձ է։ Դա ընդհանրապես հերթականապացույցն է այն բանի, որ այն ինչ որ ինքը խոսում է, դա ընդհանրապես միայն իր ցանկություններն են եւ հերու են իրական բանակցային գործընթացից։ Ու նախ հիշենք, որ Վիենայի հանդիպումը եւ հետո Սանկտ Պետերբուրգի արձանագրել է մի բան՝ բանակցային գործընթացի համար հիմք ստեղծել, որպեսզի հիմք ստեղծվի անհրաժեշտ է համարապնդել քրակի դատարիցման ռեժիմը, պետք է ուրեմն ուժեղացնել կարողությունները այն միջնադիտարկման խմբի, Կասպերչիկի եւ պետք է նաեւ հետաքննության մեխանիզմներ դնել։ Դա պարտավորություն է, որովհետեւ ինքը համաձայնվել էր։ Առայսուն ինքը տորպեդահարում է դա։ Այսինքն նրա ասացները այն հանգամանքը ստացվում է, եթե մենք լսենք Բաքվին, ապա ստացվում է, որ բոլորը մեղավոր են։ Բացի իրենցից։ Իհարկե։ Դա խոսում է նրա մասին, որ Բաքվի դիրքորոշումը դուրս է։ Դուրս է եւ բանակցային գործընթացից, եւ չեմ ասում նրա մասին, որ նույն հայկական կողմերի համար արդենական հայտ է։ Պարոն Քոչյան, բացի Ջոն Քերից, Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովն էլ մի քանի օր առաջ ասաց, որ կողմերը բավական հեռու են հակամարտության վերջնական կարգավորումից։ Սա ի՞նչ է, ըստ էության Մոսկվան եւ Վաշինգտոնն արձանագրում են, որ փակուղում են բանակցային գործընթացի։ Իրենք արձանագրում են ըստ էության, որ կողմերից մեկը պատրաստ չի իրականացնել այն քայլերը, որոնք անհրաժեշտ են բանակցային գործընթացի համար հիմք ստեղծելու համար։ Այսինքն նույն Վենայի պայմանավորվածությունները, նույն Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, ընդհանուրը երկու ակնհայտ բան, որպեսզի բանակցային գործընթաց առաջ շարժվի, կողմերի միջև պետք է ձևավորվի վստահություն։ Երկրորդը, երբ որ կրակում են, անհնարին է խոսել բանակցային գործընթացի մասին։ Եվ երկու հարցում էլ տապալուղ ակնհայտը, որ Ադրբեջանն է։ Ես ավելին ասեմ, գիտեք, տեսեք, այն փաթեթը, որ մեզ ներկայացրել են միջնորդները, դա հայկական կողմերի երասանքը չէր, խոսքը Մադրիդին է վերաբերվում։ Ժամանակին եւ Հայաստանը եւ Ադրբեջանը ընդունել են այդ մոտեցումները որպես հիմք բանակցությունների համար։ Ղարաբաղը չի ընդունել դա։ Հիմա ինչ է ընդհանրում իրենից այդ փաթեթը, դա արդեն բոլորի համար պարզ է, հանրահայտ է։ Մի կողմից խոսում է նրա մասին, որ այո, ինքնորոշում, բայց Լեռնային Ղարաբաղի տարածքով գումարած հուսալի տարածքային կապ Ղարաբաղի եւ Հայաստանի միջեւ։ Եվ խաղաղապահ ուժեր են նաեւ ենթադրում։ Դա հերթով գնանք։ Դա մի կողմից, մյուս կողմից ասում են, այո, տարածքային ամբողջականություն, բայց առանց Լեռնային Ղարաբաղի եւ այդ Միշանսկի։ Սա է այն բանաձևը, որը առաջարկել են միջնորդները։ Բնական է, դա հայկական կողմերի երազանքը չի։ Բայց մյուս կողմից նաև այդտեղ կա հետաձգված հանրակրվեի գաղափար, այսինքն պետք է կողմերը փաթեթային որոշեն, երբ է լինելու հանրակրվեն, որը իրավաբանական պարտադիր ուժ ունենալու, այսինքն այն ինչ որ որոշեց Լեռնային Ղարաբաղ ժողովուրդը պարտադիր է նաև Ադրբեջանի համար։ Հիմա հարցեր են ժամանակ առաջանում, ինչ իմաստուն նույն հանրակրվեն, նոր հանրակրվեն, եթե ժամանակին դեռ խսեմ գույցան օրոք Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իրականացրել է հանրակրվեն, այն էլ միջազգային դիտորդների ներկայությամբ, այն էլ իրավաբանորեն անթերի, համաձայն եւ միջազգային իրավունքի եւ այն ժամանակ գործող պետության ԽՍՀՄ սահմանադրության եւ օրենքներին։ Բացատրությունը հետեւյալն էր։
չի կարա Բաքվի իշխանությունը այսպես ասած ինքնին խարակիրի անել։ Նրան ժամանակ է պետք, որ նա պատրաստի ժողովուրդը այն մտքին, որ միևնույն է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում չի լինելու։ Հիմա տեսեք, անցա այս կար տարիներ։ Եվ ինչ Ադրբեջանը գործել է ճիշտ հակառակ ուղությամբ։ Որ չկա, որ չհայտարարել, որ բացառվում է, որ Ղարաբաղը լինի Ադրբեջանի կազմից դուրս։ Որ չկա, որ սուրճի ճոճեն, էլ չեմ ասում ամենօրյային սադրանքները, որոնք կան շփման գծում, էլ չեմ խոսում ապրիլյան պատերազմի մասին, այս ամենից հետո արդեն մի բան ակնհայտ է դառնում։ Նախ, երբ որ մի կողմը որևէ զիջման մասին չի խոսում, ավելին, այսօր արդեն խոսում են նրա մասին, որ Հայաստանը գտնվում է պատմական ադրբեջանական հողերի վրա։ Դա կարող է եւ ծիծաղ առաջացնել, բայց մի կողմից դա բացահայտ է հայտարարվում։ Այսինքն հստակության Երևանը դա պատմական Ադրբեջանի հող է, Զանգեզուրը եւ այլ եւ այլ։ Ուրեմն այս պայմանները սորթին ընդհատում են, եթե նույնիսկ կա փաթեթային լուծում, այդ փաթեթային լուծման սկիզբը պետք է դրվի հենց ճանաչումով։ Որովհետեւ վստահել Ադրբեջանին չի կարելի ցանկացած փաթեթային լուծում, ուշադրություն դարձրեք, որ այնուամենայնիվ չի կարող մի օրում բոլորը իրականացվել։ Ընդհատվում է փուլային իրականացում։ Ուրեմն լուծումը փաթեթային է, բայց իրականացումը կամա պետք է լինի փուլային։ Դե խնդիրն այն է, ով է տալու երաշխիքը, որ հաջորդ փուլի իրականացումը լինելու է օրինակ Ադրբեջանի կողմից։ Այո, եւ քանի որ այդ երաշխիքը չկա, ավելին Ադրբեջանը ապացուցեց, որ ինչ միջազգային պարտավորությունը ցանկացած պայի կարա անտեսի, խոսքը վերաբերում է հենց ապրիլյան պատերազմին, չէ՞ որ նա ստորագրեր էր զինադադարի մասին պայմանագիր, որ ինչ միջազգային պարտավորություններ։ Հետևաբար մենք գիտենք ում հետ գործ ունենք, ու պատահական չի, որ առաջի պլան փաթեթը, եթե լուծումն էլ կա, պետք է սկսվի ճանաչումից։ Պատահական չի, որ Ալիևը ողոքում էր, որ իրեն ասում են, որ խոսում են ճանաչում, բայց մենք երբեք ու դա իր քայլերի պատճառը։ Պարոն Քոչյան, ըստ ձեզ նա ում նկատի ուներ, ով կարող է իրեն հորդորել ճանաչել լեռնային Ղարաբաղը։ Եկեք գիտեք ինչ, ինքը ուղղակի բացահայտում է այն, ինչ որ կա բանակցային սեղանի շուրջ։ Այսինքն անցնում է, որ դա կարգավորման անխուսափելի կետերից մեկն է Ադրբեջանի կողմից լեռնային Ղարաբաղի ճանաչումը։ Դա երևում է նույն բոլոր հրապարակային հայտարարություններից, որոնք գաղտնասերծել են այդ մանդրության սկզբունքները, որտեղ ասվում է, որ պետք է լինի իրավաբանական, իրավաբանորին պարտադիր ուշ ունեցող հանրաքվե։ Ուղղակի այսօր հայկական կողմերը, ու դա արդեն հասկանելի է միջնորդների համար, շեշտադրումը պետք է դերեն այդ բանը իրա, որովհետև մենք գործ ունենք մի սուբյեկտի հետ, որը որևէ վստահություն չի ներշնչում, եթե մեր համար դա ակնհայտ էր, հիմա դա ակնհայտ է նաև միջազգային համայնության համար, միջնորդների համար։ Հասկանալի է։ Մի միտք, որ վերջերս հնչեցրել եք, վերադառնանք եւ շարունակենք։ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները երկար ժամանակ հանդուրժում են իր Համալիևի սադրի չռետորաբանությունն ու գործելաոճը։ Հենց համանախագահների այդ մոտեցման պատճառով է, որ Ալիևի մոտ ամրապնդվում է ամենաթողության զգացումը, ու Բաքուն ավելի է հաստատացնում իր անհարգալից կեցվածքը ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ու նրանց առաջարկությունների հանդեպ։ Շաբարժ Քոչարյան։ Պարոն Քոչյան, հիմա մյուս կողմից ակնհայտ է, որ Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները չեն իրականացել Ադրբեջանի մեղքով։ Մի քանի օրից համանախագահները կլինեն Երևանում։ Դուք նրանց պաշտոնական բողոք փոխանցելու եք, այս ամենի շուրջ խոսելու եք, կամ ինչ նորությամբ են նրանք գալու ի վերջո։ Չէ, այնպես չի, որ դրա մասին իշխանը իրանց հետ չի խոսվել, նոր պետք է պաշտոնական բողոք այդ։ Դե ակնհայտ է, որ կես տարի անցել է, պարոն Քոչյան, հիմա արդեն կարելի է առաջին արդյունքներից կամ չարցանագրված արդյունքներից խոսել։ Բնական է, որ այդ հարցերը անընդհատ գտնվում են օրակարգում։ Նախ եկեք մի բան արձանագրենք, որ այն ինչ որ վերաբերում է Վենայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունին, այս այն դեպքն է, երբ որ այսպես ասած ծանրությունը այդ ուղությամբ քայլեր իրականացնել ու գնում է ոչ թե հենց Մինսկի խմբի համանախագահների, այլ կողմերի վրա, այլ ԵԱԿ-ը գործող նախագահի վրա։ Ինչու՞։ Այսա բանակցային գործընթաց չի, սա կապված է այդ միջոցառումների իրականացման հետ։ Դե գործող նախագահը շուտով ավարտում է իր պաշտոնավարը։ Դա կապ չունի գործող նախագահը։ Կգա հաջորդ գործող նախագահը։ Փոխվում են խոսքը, այլ բանին է վերաբերվում, որ այն ինչ որ կապված է, ուրեմն Կասպերչիկի այդ միջտադիտարկման խմբի կարողությունների նլայնման հետ, դա ԵԱԿ-ը Մինսկի ԵԱԿ գործառույթն է, որտեղ դա ԵԱԿ-ի բյուջեի վերարկում։ Դրա համար պետք է գումարներ հատկացնել, պետք է ավելացնել, ասենք թե նույն թվականակը,
կամ սարքավորումներ են պետք։ Նույնը վերաբերում է նաև այն մեխանիզմը, որը պետք է ներդրվի, որպեսի այն միջադեպերը, որոնք լինում են, որ դրանք բացահայտվեն։ Այստեղ մենք ունենք մի առանձնահատկություն, որ կա երկու հարթություն։ Այսինքն, այն ինչով վերաբերում է բուն բանակցային գործընթացին, այստեղ բացառապես երեք համանախագահն են, բայց երբ որ մենք խոսում ենք կրակի ռեժիմի դադարեցման ապրանպանդման մեխանիզմների մասին, սադրանքների կանխարգելման մասին, չեզոքացման մասին եւ այլ, այստեղ արդեն իր դերակատարություն ունի հենց ԵԱԿ-ն։ Այդ տեսակետից, երբ որ դուք ասում եք, որ ինչ-որ բողոք բան, բնական է համանախագահները դրանից տեղյակին, բնական է աշխատանքը կատարում է նաև ԵԱԿ-ում, մեր այնտեղ դեսպանը ԵԱԿ-ում, դա անընդհատ քննարկումների առարկա է, նաև կապված ԵԱԿ-ի բյուջեի հետ, բայց մի բան ակնհայտ է, որը դուք արձանագրեցիք եւ ցանկացած անցկարարձ արձանագրի, որ Վենայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունների իրականացումը պետք է երևա, օրինակի համար, այսինքն դրա ներդրումը պետք է բերի նրան, որ կտրուկ նվազեն, ասենք թե միջադեպերը, շփման գծում, սահմանի երկայնքով, պետք է դադարեցվեն, ասենք թե այդ տարբեր արկածախնդրությունները, կապված դիվերսիոն խմբերի եւ այլը եւ այլը, այդա արդեն երևացող կլինի, երբ որ այդ բոլորը երևա, դա դեռ բավարար չի։ Հաջորդ քայլը պետք է հիմքեր ստեղծվեն, որ կողմերի միջև ձևավորվի այն մթնոլորտը, որը թույլ կտա արդեն անցնել բուն բանակցային գործընթացը։ Պարոն Քոչյան, հնարավոր է, որ եռանախագահները փորձեն մինչև տարեվերջ նախագահների հանդիպում կազմակերպել։ Գիտեք ինչ, միշտ դրան ձգտում են, ես ասեմ, որ մեր դիրքորոշումը հետևյալն է եղել, որ սովորաբար մենք երբեք չենք խուսափել նմանատիպ հանդիպումներից, ու տեխնիկը կայանում է նրանում, որ եթե ժամանակին այդ հանդիպումներից ակնկալիքը նա է, որ պետք է լինի առաջընթաց բանակցային գործընթացում, ապա համար մեկ թեման դա այնուամենայնիվ այդ Վենայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունների կյանքի կոչելն է։ Այժմ նախագահների հանդիպման պայմանավորվածություն չկա։ Չկա, ոչ։ Պարոն Քոչյան, Թուրքիան վերջերս բավական փորձում է ակտիվություն դրսևորել Ղարաբաղյան հակամարտությունում եւ Չավուշօղլուն խոսեց ԵԽԽՎ-ում եւ Լավրովի պատասխանը փորձեցին Յուրովի մեկնաբանել եւ վարձարգանքել։ Ինչով է պայմանավորված Թուրքիայի այս ակտիվությունը։ Թուրքիան միշտ է այդպեսին եղել, դա նոր չի։ Իսկ այս վերջին ակտիվությունն էլ պատահական չի, գիտեք ինչ, ինչ գնալով եւ Թուրքիան եւ Ադրբեջանը մեկուսանում են։ Մեկուսանում են նաեւ այն գործընթացների պատճառով, որոնք տեղի են ունենում այդ երկրներում։ Տեսեք, Թուրքիան տարիներ շարունակ ընդունել էր այդ եվրոինտեգրամ ճանապարհը, բանակցում էր Եվրամիության անդամ դառնալու համար, մեկ էլ այդ բոլորը սկսեց հետ բերել։ Բոլոր բարեփոխումներն են մի կողմ գնում, սահմանադրությունն է փոխում, ձգտելով դառնալու, այսպես ասած, միապետ Էրդողանը։ Դե տապալված հեղաշրջումն էլ վրադիր։ Ну, դա էլ դրա հետևանքներն է։ Դա էլ եւ հետևանք էր եւ ինքը դա օգտագործեց ել ավելի այդ ճանապարհով գնալու համար։ Գիտեք, ժամանակին, երբ որ դեռ խորթային միությունը նոր էր փլուզվել, կային այդպիսի գնահատականներ, որ Ադրբեջանը գնալու է Թուրքիայի ճանապարհով, տեսեք, մահմեդական պետությունը, բայց աշխարհիկ, որը գնում է դեպի Եվրոպա եւ այլը եւ այլը։ Իրականությունը ճիշտ հակառակը դարձավ։ Այսօր Թուրքիան, որը որոշակի քայլեր կատարել է ժողովրդավարության ուղղությամբ, հիմա ընդօրինակում է Ադրբեջանին։ Ավելին, այն ինչ որ տեղի ունեցա Ադրբեջանում, դա բոլորի աչքի առջև։ Խոսքը նախագահական կառավարման մոդելի անցնելու մասին։ Խնդիրը ոչ միայն Թուրքիայում, այո, իսկ Ադրբեջանում դա ոչ թե արդեն մոդել է, այլ դա բաց այդ բռնապետությունը, երբ որ արդեն ոչ միայն սահմանափակված չգործող նախագահի իշխանությունը ունի եւ հիմքեր են ստեղծել, որ դա լինի ժառանգական։ Պարոն Քոչյան, մամուլում եւ փորձագիտական շրջանակներում կարծիքներ են հնչում, որ Ռուսաստանը փորձում է կարգավորման իր տարածքը, ազդեցությունը փոխանցել Թուրքիային կամ ներգրավել Թուրքիային։ Ռուսաստանը կարող է որևէ կերպ ներգրաված լինել այս ամենը։ Ներգրավել։ Ներգրավել, փորձել Թուրքիային ներգրավել Ղարաբաղյան կարգավորման մեջ կամ ակտիվացնել նրա դերը։ Մենք ունենք եռանախագահություն եւ վերջնային ֆորմատը, ցանկացած ֆորմատի փոփոխությունը ենթադրում է կողմերի համաձայնություն, սկսենք նրանից։ Ինչ որևէ մի Թուրքիային այնքան բացահայտ է, որ Թուրքիայի դիրքորոշումը որևէ ձևի չի տարբերվում Ադրբեջանի դիրքորոշումից։ Այնպես որ ստեղ Պարոն Քոչյան, ՀԱՊԿ-ի վերջին հայտարարությունը կապված Ղարաբաղյան հակամարտության հետ, դրան ինչ դեր է պետք տալ եւ առասարակ ՀԱՊԿ-ն ինչ նշանակություն ունի Ղարաբաղյան կարգավորման գործում։ Մենք արձանագրենք, որ ՀԱՊԿ-ում բոլոր
ուրեմն հայտարարությունները բոլոր փաստաթղթերը ընդունում են կոնսենսուսով։ Այսինքն այդ հայտարարության կտակ ստորագրել են բոլոր անդամ պետությունների ղեկավարները։ Իսկ հայտարարությունը շատ հստակ է։ Հայտարարությունը ասում է, որ պետք է իրականացվեն այդ նույն Վենայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, որ պետք է այն լարվածությունը, որը կա, պետք է չեզոքացվի եւ հիմքեր ստեղծվեն բանակցային գործընթացի համար։ Ավելին, Հողումյան նրա վրա, որ սատարում է Միսկի խմբի համանախագահությանը, նրա ջանքերին, որոնք ուղղված են բացառապես խաղաղ կարգավորմանը, միջազգային իրավունքի այդ նորմերի սկզբունքների վրա, ցիտում է ՄԱԿ-ի կանոնադրությունը, Հելսինկիան եզրափակիչ ակտը եւ նորից արձանագրում է այն երեք սկզբունքները, որոնց հիմա վրա պետք է լուծվի խնդիրը, այսինքն ուժի կամ ուժի սպառնալիքից հրաժարվում պետությունների տասկային ամբողջականություն եւ ժողովուրդների իրավահավասարություն եւ ինքնորոշման իրավունք։ Սա է, այդ տեսակից կարծում եմ շատ նորմալ դրական հայտարարություն։ Համարում շատ էր քննարկվում նաեւ Պուտինի Գոայում ասված միտքը, որ կարծես թե փորձում էր ՀԱՊԿ-ի դերը Ղարաբաղյան հակամարտությունում առհասարակ ԱՊՀ-ի հակամարտություններում երկրորդել, նշել, որ այն էական նշանակություն չի կարող ունենալ։ Նու նախ իհարկե հակամարտության հարցում մենք ունենք ֆորմատ երանախագահություն։ ՀԱՊԿ-ը երբեք չի կարող սպառվել այդ հակամարտությամբ։ ՀԱՊԿ-ի խնդիրը լրիվ ուրիշ է։ Դա անդամ պետությունների պաշտպանության ամրապնդումը եւ այլն։ Այնպես որ այդ տեսակետից որևէ ոչ մի ակնկալիք չունի, որ ՀԱՊԿ-ը պետք է այսպես ասած շուտ դերակատարություն ունենա կարգավորման հարցում, ճիշտ այնպես, ինչպես ցանկացած այլ կառույց, բացի Մինսկի խմբի համանախագահությունից։ Ամեն դեպքում հայկական կողմին հաջողվել է այս հայտարարության մեջ իջ համար ընդունելի ձևակերպումներ ներառել։ Ես նշեցի այդ հայտարարության բովանդակությունը, ըստեյության ցիտեցի, եւս մի կանգամ հիշեցնեմ, որ դա կոնսենսուս է, այսինքն բոլորից ստորագրությունը կա, եւ բավական է այդ հայտարարությունը համեմատել, ասենք, նույն Ալիևի այդ ցնդաբանությունների դապա ակնհայտ է, որ այն հայտարարությունը, որը կա, նա հենց համապատասխանում է այն մոտեցման, այն գծին, որը ձևավորել են միջնորդները այդ հարցում եւ ավելին համընկնում է հենց մեր դիրքորոշման հետ, որովհետեւ դեռ մինչեւ դեն է եւ Սանկտ Պետերբուրգ հանրապետության նախագահի շուրթերով էլ բազմիցս ասվել է, որ որևէ բանակցային գործընթացի մասին կարելի է խոսել միայն այն պահից հետո, երբ որ համրապնդվի սենատատարի մասին ռեժիմը։ Անցած տարի հիշում եք հանրապետության նախագահի ելույթը ՀԱՊԿ-ի նստաշրջանում, բավական կոշտ գնահատականները ՀԱՊԿ գործընկերների հասցեին։ Կարող եք պնդել, որ նաև այս ելույթը եւ դրան հետեված իրադարձությունները հետևանք եղան ՀԱՊԿ-ի հատուկ հայտարարության ընդունման Ղարաբաղի հարցով։ Գիտեք, խնդիրը հետեւյալն է։ Իհարկե, հայտարարությունը ունել երկրի ղեկավարի կարևոր է հրապարակային հնչեցված, բայց այնպես չի, որ հայտարարությունից հայտարարություն ենք մենք շփվում այդ կառույցի հետ։ Դա ամենուրի աշխատանք է։ Վերջիվերջո շուտ մենք ունենք մշտական ներկայացություն, այն էլ այսպես մենք նախագահում ենք, եւ մշտական ներկայացությունում նախագահում է մեր դեսպանը։ Թերևս նաեւ գլխավոր քարտուղար կունենանք։ Դա մյուս տարվանից։ Մեր դեսպանը եւ դա ամենուրի աշխատանք է, օրինակ համար նմանատիպ հայտարարության ի հայտ գալը դա ու պատահական չէ։ Դա ամիսների աշխատանք է, մշտական ներկայացությունում տարբեր մակարդակներում, վերջի վերջո Երևանում դա ընդունվեց համատեղ նիստում պաշտպան արտգործնախարարների, պաշտպանության նախարարների եւ համատեղության խորհրդի քարտուղարների։ Այնտեղ ընդունվեց, որից հետո արդեն նախագահները ստորագրեցին։ Ու մամա ուղղակի տարօրինակ է, որ ցույց գործընթացը գնում եք երբ անկորս մամա սկսում են գրել հայտարարություն չի լինելու, չի ընդունվելու եւ այլն եւ այլն։ Կարծեթե գովազդային դաթար վերադառնանք եւ ամփոփենք, պարոն Քոչարյան, այսօր մեր հյուրը Հայաստանի փոխարտգործնախարար Շավարժ Քոչարյանն է։ Երկրի հարցն է եթերում, այսօր մեր հյուրը Հայաստանի փոխարտգործնախարար Շավարժ Քոչարյանն է։ Պարոն Քոչարյան, Ալիևի վերջին հայտնի հեռուստահարցազրույցում նա խոսեց, չբացառեց նաև Ադրբեջանի հնարավոր անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը։ Սա դարձյալ հերրու իրականանալի հրապարակային առևտուր է, հրապարակային, ինքը ասում է, գիտեք ինչ, դրան էլ կարող եմ գնալ, եթե ինձ ընդառաջ կա, դա արդեն եւս մեկ անգամ խոսում են նրա մասին, որ նա անկյունում է, մեկուսացված է։ Հիմա փորձում եմ ինչ-որ բաներ առաջարկել, բայց ընդամենը մի բան հիշեցնեմ։ Ցանկացած պետության անդամակցություն Եվրասիական տնտեսական միությանը ենթադրում է կոնսենսուսային համաձայնություն բոլոր անդամ պետությունների։
ապրիորի ենթադրվում է, որ Հայաստանը այդ թվում եւ Հայաստանի ընդհանրը դա հիշեցնեմ, կարծում եմ դա ձեր հարցի պատասխանը կլինի։ Մարկոջան, ակնհայտ է, որ միջազգային հանրությունը քիչ առաջ արդեն նշեցինք, առնվազն Ջոն Քերին եւ Յուրի Ուշակովը ասում են, որ կարճաժամկետ հեռանկարում չեն տեսնում հակամարտության հանգուցալուծում, Ադրբեջանն էլ շարունակում է պնդել, որ ստատուս քվոն իր համար անընդունելի է։ Սա ի՞նչ է, սա ամեն դեպքում անհուսության որոշակի արձանագրում է, ընդ որում միջնորդներն էլ կարծես ասում են, որ կարճաժամկետ որևէ լուծում իրենք առաջարկել չեն կարող։ Գիտեք, բոլորս բարձր բողավում է բռնի գողին, հենց գողը, չէ՞։ Այսինքն, բոլոր քայլերը, որը անում է Բաքուն, ուղղված են հենց ստատուս քվոյի պահպանմանը։ Այսինքն, եթե դու քու ամբողջ կեցվածքը նայես, որ ամբողջ այդ բանակցային գործընթացը օգտագործել որպես քող, այդ դեստրուկտիվ քայլերի համար, ապա բնական է դու պահպանում ես ստատուս քվոն։ Եթե դու այսօր չես գնում այն կրակի դաթերեսման ռեժիմի ամրապնդմանը, կողմերի միջև վստահության որտի ձևավորման ու դու նպաստում ես ստատուս քվոյի պահպանմանը։ Այսինքն նորից այն իրավիճակն է, երբ որ ինքը Ադրբեջանը ստեղծում է այս իրավիճակը, որ ստատուս քվոն պահպանվի, դու ինքն էլ բողոքում է։ Դա ի՞նչ է ասում։ Մենք էլ կողմ չենք ստատուս քվոյին։ Մենք էլ ենք կողմ, որ փոխվի ճանաչի Ղարաբաղը։ Նաև հիշեցնեմ, որ վերջիվերջո սաղորել նույնիսկ անհարմար է լացուկուցի մեջ է տարածքների համար։ Լավ, Ղարաբաղն էլ չի ունի իր տարածքները, որոնք գտնվում են Ադրբեջանի օկուպացիայի տակ։ Երևի նախագահի խոսնակը ակնարկեց այդ։ Բայց երբևիցե մենք լսել ենք ներողություն լացուկուց։ Վստահ մարդիկ համոզված են, որ ուշ թե շուտ, եւ դա ամրագրել են նաեւ իրենց սահմանադրության անցումային դրույթներում, մինչ լեռնային Ղարաբաղի տարածքային ամբողջականության վերականգնումը եւ սահմանների հստակեցումը փաստացի իշխանությունը տարածվում է բոլոր տարածքների վրա։ Այսինքն, մարդիկ շատ հանգիստ գիտակցում են, բայց երբեք չեն դիմում համաշխարհային միջազգային հանրությանը, սաղուրը, ներողություն, ես այլ բառ չեմ կնում, այո։ Շատ արժանապատիվ կեցվածք է այս, ոչ թե լացուկոցի, եւ դա միայն թույլության մասին է խոսում։ Եվ ամփոփելով, պարոն Քոչյան, մի քանի օրից համանախագահներ, ինչպես նշեցին, կլինեն եւ Երևանում, եւ Ստեփանակերտում, եւ իհարկե Բաքվում, առաջին քայլը հայկական կողմերի պահանջը, առաջարկը միջնորդներին այս փուլում ո՞րն է լինելու, հաշվի առնելով չկատարումը։ Դա ոչ թե պահանջ է, այլ դա քննարկում է այն իրավության, որ առ այսօր Ադրբեջանը տորպեդահարում է, թույլ չի տալի, որպեսզի այն համաձայնությունները, որոնք եղել են, կյանքի կոչվում, դա է։ Բաքվում իրենց ինչ կասեն, թերևս նույն պատկերը ներկայացնելու են լրիվ հակառակ դրամաբանությունը։ Ինչ որ խոսում են փակ դռների շուրջ, մի բան է, ինչպես հետո կմեկնաբանեն, դա այլ բան։ Բնական է, այն ինչ որ ինքը ասում է Լիանովստին, ինքը չի կարա միջնորդներին տես բան ասի, այդ հասկանալի է։ Այն նորացված սկզբունքները, նորացված փաթեթները, որի մասին խոսում էր, դերևս նման նոր առաջարկներ բանակցային սեղանին չունեն։ Առ այսօր կա մի փաստաթուղթ, որը ընդունված է, այն էլ երեք կողմից, երկուսը ընդունել են որպես ինք բանակցությունների համար, դա մադրիդյան սկզբունքներ են։ Որևէ այլ փաստաթուղթ գոյություն չունի, որը ընդունված է գոնե երկու կողմից։ Կարող էր լինել Կազանյում, բայց քանի որ Ադրբեջանը տապալեց, այս ապա մենք ունենք միայն մեկ փաստաթուղթ։ Ընթացքում ցանկացած բանակցություններ կարող են լինել։ Ես կարող եմ մի հատ թղթի վրա գրել, որպես հայկական կողմ առաջարկություններ տամ, ну, ասենք, պատկերավոր ասենք։ Ну, ես ասում եմ հայկական կողմի բարձր պաշտոնյան, կարող է այդ ժողկերին, ասի մի հատ փոխանցեք, ասենք, թե ադրբեջանական կողմը իրենք ինչ գնահատական ունեն։ Բայց դրանից հետո ասեմ, գիտեք, ինչ կա ժողկերի պլանը, դա ուղղակի անպարկեշտ է։ Դա անպարկեշտ է։ Իսկ բանակցությունների ընթացքում ընդհանրապես կողմերը միջնորդների միջոցով իրար բաներ են փոխանցում, առաջարկություններ, բայց նորից եմ կրկնում, կա մի փաստաթուղթ Մադրիդը։ Քանի որևէ այլ փաստաթղթի շուրջ չկա համաձայնություն փոխարինել այդ փաստաթղթով Մադրիդը, կամ մադրիդյան սկզբունքները արդեն ոչ թե որպես ինք բանակցությունների համար ընդունել, այլ հաստատել, ինչը նախատեսում էր Կազանյում, մենք կարող ենք խոսել միայն Մադրիդի մասին։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար եւ հաջողություն։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի փոխարտգործնախարար Շաբաշ Քոչարյանին։ Կհանդիպենք վաղը, ցտեսություն։